կոնյակ շիրաս, չկա աշխարում մի շունչ կենթանի, որ գերինչը լինի սիրո զնդանի։ Exterior յուղեր Hyundai-ից, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Mosesco SPA։ Ինչպես ես։ Հիանալի, դուք։ Լավ, շնորհակալ եմ։ Բարի գալուստ, ոտնեն հետ խերով լինի մեր տուն, համեցեք։ Աշխարում մի շունչ կենթանի, որ գերինչը լինի սիրո զնդանի։ Միայն Hyundai Exterior-ի հետ ձեր մեքենայի շարժիչը կբացահայտվի իր հնարավորությունների ողջ հզորությամբ։ Exterior-ի հետ հաղթահարելի են բոլոր անանցանելի ճանապարհները, թե ամրանդապին և թե սաստիկ ծրտին։ Պրեմիում կարգի յուղ, համատեղ ստեղծված Hyundai և Shell-ի առաջադեմ տեխնոլոգիաներով։ Exterior յուղեր Hyundai-ից, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Mosesco SPA։ Սարգիս ջան, սովորաբար այս ժամերին ինչով է զբաղված լինում։ Սովորաբար այս ժամերին լինում եմ աշխատավայրում, պարապմունքների, հանդիպումների, անվտանգության ակադեմիայում եմ լինում։ Այս պատրությամբ արդեն մի պարապմունք սկսվել է առանց ինձ, ինձ թվում է մենք դեռ կհասցնենք հասնենք պարապմունքի ավարտին։ Ում հետ ես բնակվում այստեղ։ Ես տանը բնակվում եմ մենակ, բայց ծնողներից հարևանությամբ, հարևանս եմ ծնողներից, կողքի բնակարանը ապրում են հայրս և մայրս։ Որքանով որ տեղյակ եմ, վերջերս ես վերանորոգել բնակարանը։ Մի քանի ամիս առաջ նոր եմ տեղափոխվել ու մոտ 80-90% աշխատանքները կատարված եմ, բայց այնպես մանր-մունր դետալային բաներ կա, որ դեռ պետք է արվի, այսպես մի հատ մոտեցում կա։ Ասում էի կտեղափոխվեմ, այդ մանր-մունրները կանեմ, բայց հենց տեղափոխվեցի, ժամանակ չեմ գտնում առասարակ դրա համար։ Ինձ թվում է բոլորին խորհուրդ տանք, եթե ուզում եք լիարժեք տան մեջ ապրեք, հա, միանգամից ամեն ինչ արեք, նոր մտեք, թե չէ, հետո արդեն աչքեք փակելու տենց մանր մունր բաների վրա։ Հետո ցույց կտամ օրինակի համար ինչ։ Այ օրինակ, համեցեք։ Այս աստիճանավանդակը, այստեղ պետք է գա, շարունակվի ու դռներ դրվի, վաղը որ երեխա է բանվում, կամ քրոջս երեխաները գալիս են, ուճուր ունենք, որ միամիտ չընկնի դապուստին, բայց այնպես դրել եմ ու մնացել է օրինակի համար, կամ ասեք այստեղ սենց մանր մունր բաներ կան, որ պետք է փակվի ու դες չեմ փակում, նույն ժամանակ չեմ գտնում այդ ամեն ինչի համար, առավոտյան գնում եմ աշխատանքի, ուշ երեկոյան վերադառնում եմ, այնպես սպառված ու պարկում քնում եմ, դրա համար ժամանակ դեռ չեն գտնում։ Ես նկարին ուշադրություն դարձրեցի, սա քո մոտոցիկլետն է։ Հա, սա այն նկարն է, այն դվագն է, երբ որ ես մոտոցիկլետը գնել եմ Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիան նահանգի Թեհաչապի քաղաքից, ես այդ քաղաքի մասին առաջին անգամ էի լսում։ LA-ից մոտավորապես մի 300 մայլ հեռավորության վրա, այսինքն մոտ 500 կիլոմետր հեռավորության վրա։ Հիմա Անդրև է գալիս, դեն իհարկե նկարում չի երևում, ես էլ Անդրևանոցը հակսա, մոտոն այնց իրար հետ պայքարելով եկանք հասանք տեղ, այդ ֆրիվեյների վրա մի քանի 7-8 ասենք գծանի։ Առաջին նկարս էր, կանգնել էի, ճանապարհն էի նայում, ընկերս, որը որ ինձ ուղեկցում էր, պատահական նկարը արել։ Իսկ աշակերտուիներիցս մեկը նկարը, երբ որ տեղադրել էի Facebook-ում, տեսել էր, հավանել էր ու տենց որոշել էր անմահացնի կտավով։ Ես ալկոհոլ չեմ օգտագործում, բայց ինձ միշտ սիրել եմ այս գինետան պրոցեսները, վինի պոգրիկ բացվածը, ու ինձ կոլեկցիաներ եմ հավաքում, տարբեր տեսակի տարբեր երկրներից բերված գինիները։
Հենց պետք է փակվի այս ամեն ինչը, ու ինքը դառնալու է ասես դարակաշար էր հետաքրքիր։ Այս իմ ամենասիրած հատվածներից է դա, ժամերից հավաքածուն է։ Այստեղից, չգիտեմ, մտածում եմ կամ տուրնիկ, կամ ինչ-որ մի, երևի, չգիտեմ, բռնցքամարտի տանձիկ կախել, ես իմ մեկ-մեկ ստրեսային իրավիճակները հետևացնելու համար, բայց քանի որ առավոտից երեկո պարապմունքների եմ, էլ ստրեսային վիճակ չի մնում։ Այս հատվածը նախատեսված է իմ պատվոգրերի, մեդալների, կուբոկների համար, բայց էլ եմ ասում տեղափոխվել եմ ու հենա դրա ժամանակը չեմ գտնում, այդ ամեն ինչ ասես դարակաշարերի մեջ դրված է։ Երբ դու այդ բոլոր աշխատանքներն ավարտես, ես տեղյակ կպահեմ Դավիթին և Սուրենին, ինչ էին սպասում հաղորդաշարի, և նրանք քեզ մոտ կգան արդեն վերանորոգումից հետո։ Ինչու ոչ, սիրով կընդունենք Դավիթին և Սուրենին։ Մեր ձերքով տնկած ծառեր են պտղատու, հովին գալիս նստում են շատ բնակիչներ այս պայտրությամբ, ու հիմա ժամը չի իհարկե, բայց երեկոյան բոլորը այս ծառերի շվակն են վայելում։ Այստեղ մեզ շատ մեծ ծառ ունենք, ուղղակի թաղապետարանից եկան կտրեցին, որ ոնց որ թե ինչ-որ հիվանդություն ուներ, որ մնացածը չվարակվեն էլի ծառերից։ Մեքենան, որը որ տեսնում ենք, պատկանում էր Պապուս, այսինքն հորս հայրիկին, այո, միակ տերն է եղել, հենց առաջին իսկ օրվանից մեքենան մեր մոտ է եղել, ուղղակի կյանքի բերումով մոտավորապես արդեն 20 տարի է կանգնած էինք այստեղ, բայց ես միշտ այն փապակն եմ փայփայում, որ մի օր իրան անպայման ռեստավրացիա կեն ենթարկեմ։ Ամեն ինչ կա իր մեջ, ուղղակի երեխաները մեկ էլ ժամանակը չեն խնայել, էլի։ Երևի, որ սուտ չասեմ, երբ որ ինքը իր լավագույն տարիներն էր ապրում, տենց օրը մի 15 հոգի տենց խնդրում էր մեզ, որ մենք իրան վաճառենք, բայց այդպես էլ իհարկե չենք վաճառում, սա մեր համար շատ թանկ հիշողություն է, ու անպայման մի օր ինքը կլինի էլի Հայաստանի ճանապարհներին։ Ես հիմա արդեն հասկացա, թե որտեղից սերը, հետաքրքրությունը մեքենաների նկատմամբ, կարծես Պապուց տես ժառանգել։ Իրականում հա, Պապուց չեմ տեսել երբևէ, բայց ասում եմ, որ ահագին նմանություններ ունեն։ Բավականին մեծ ավտոտնակ ունես։ Ժամանակ կար, որ այս ավտոտնակում կանգնում էր 2 մեքենա և 4 մոտոցիկլետ, բայց հերթով նրանց վաճառեցի, որովհետև երկար չեմ սիրում նույն տեխնիկայով ոնց որ երթևեկել, ամեն տարի կարելի ասել մոտոցիկլետներս փոխում եմ, այս մեքենան դեռ ցանկություն չունեմ փոխելու, իրան շատ եմ սիրում, բայց մեր հրաշքին ինձ թվում է մինչև տարվա վերջ կհանձնենք նոր սեփականատիրոջը։ Նոր մոտոցիկլետ եմ ուզում իրականում, ինքը շատ լավ մոտոցիկլետ է, Honda VTX 1300, մոտոցիկլետի վրա $10,000 գումար է ծախսված հավելյալ ստայլինգ անելու համար։ Այս մոտոցիկլետը բերել եմ Միացյալ Նահանգներից, երևի թե այս տարվա սկզբին, ու բավականին երկար ճանապարհ ենք անցել իրան Միացյալ Նահանգներում, ուղղակի այստեղ ժամանակ չեմ ունենում իրան քշելու, իսկ ինքը այն տիպի մոտոցիկլետ է, ինքը ճանապարհի մոտոցիկլետ է, իրան պետք է քշես, իրան պետք է վայելես, նոր տեր կա, որը որ շատ խնդրում է, որ վաճառեմ մոտոցիկլետը, ահագին երկար ժամանակ ընդդիմանում էի, բայց վերջը որոշեցի հանձնեմ այդ լավ մարդուն, որովհետև իրականում շուտով մեկնելու եմ Միացյալ Նահանգներ վերապատրաստման դասընթացներ պետք է անցկացնեմ, ու տարվա վերջում նաև Նյու Յորք քաղաքում մրցաշար ունեմ, այսինքն մեկ մենամարտ աշխարհի գոտու, մոտ 10 տարվա դաթարից հետո նորից ուզում եմ ևս մեկ անգամ աշխարհի չեմպիոն դառնալ, ու ամենայն հավանականությամբ ես միշտ հաղթանակի եմ տրամադրվում, հաղթանակից հետո կուզեմ ինձ նոր նվեր անել ու բերել այս հրաշքից մի փոքր ավելի հզոր հրաշք, որը որ երկրում չկա այդպիսին։ Thank you.
Իսկ ինչ շարժիչ է տեղադրված այս մոտոցիկլետի վրա? 1300 կուբատուրա, այսինքն 1.3 լիտրանոց ծավալով շարժիչ։ Ինքը իրականում բավականին հզոր մոտոցիկլետ է ու քաղաքային պայմաններում եւ ճանապարհային պայմաններում առհասարակ իրան վարելիս երբեք դու չես խեղճանա ոչ մի տեսակի ճանապարհի վրա։ Այսինքն ենցա որ մեր հայրս միշտ այդ օրինակն ենք վերում, երևի թե մեր պապական ժամանակներից չեն, որ չայնու դիքը քանիսի տակ էս բարձանում, այսինքն 5-րդ կորուստի տակ առանց, այսինքն 5-րդ արագության տակ հայերեն ասած, առանց ինչ որ մի խնդրի այս մոտոցիկլետը ընթանում է։ Ես ականատես եմ եղել, երբ մենք միասին միջոցառման էինք մասնակցում։ Դու ականատես էիր, ճիշտ ասացիր, մենք միասին էինք գնում այդ միջոցառման։ Երևի նկատած կլինեիր, որ երևի թե 1 կամ 2 մոտոցիկլետ էր հասնում։ Իհարկե հիշենք մեր Սարգիսով Հրանտին, որը լավագույն, հա, ես չեմ թաքցնի այդ խոսքը, քաղաքի լավագույն մոտոցիկլավարն է։ Նա բազմիցս ապացուցել է դա։ Հա, R1 Yamaha-յով, այսինքն այս մոտոցիկլետն էր առաջ գնում եւ R1-ին, այսինքն մնացածը նաեւ վարորդները չէին հասցնում, շատ բավականին արագ էին գնում, հատուկ թույլտվությամբ իհարկե ոստիկանության կողմից։ Քանի որ մոտոկուլտուրան մեր երկրում նոր է զարգանում ու շատ լուրջ ծավալուն աշխատանքներ մինչև մեր միանալը այդ գործին մենք չենք նկատում անկեղծ ասած, որը որ իրոք ծավալի երևույթ է։ Մեր հայ վարորդը առաջինը չի գիտակցում ինչա մոտոտեխնիկան ու ինչ ձևաչափով պետքա առաջնորդվի մոտոտեխնիկա տեսնելիս է ճանապարհին։ Ու նաև նույն մոտոցիկլավարները մեր մոտ իրանք չեն գիտակցում իրականում այս տեխնիկայի ոչ լրջությունը, ոչ պատասխանատվության զգացումը եւ այլն։ Արդյոք պահպանվում են անվտանգության կանոնները։ Բնավ, իհարկե ոչ։ Ես կարծում եմ այդ հարցը հռետորական է, Ագա ջան, դուք էլ գիտեք, որ իրականում դա այդպես չի, ինչի, որովհետեւ շատ մոտոցիկլավարներ թերահավատորեն են մոտենում անվտանգության կանոններին։ Այս պայմանությամբ նույնիսկ իմ հաղորդաշարով, որը որ շուտով եթեր կգնա, բարձրացնել ենք այդ հարցը, առաջինը մոտոցիկլետ վարորդի անվտանգության կանոնները, նաև ուղևորի անվտանգության կանոնների մասին ենք խոսել, որովհետև այսօր հաճախ տեսնում ենք նույնիսկ առանց սաղավարտի, առանց համապատասխան կոնսուլտացիա անցկացնելու խորհրդատվության, առանց համապատասխան նույնիսկ վարորդական իրավունք ունեցող վարորդը նստած ղեկին, ասենք ուղևոր է տեղափոխում ու կայծակնային արագությամբ, ասենք սպորտային մոտոցիկլետով, որը որ անթույլատրելի է ոչ միայն այդ վարորդի համար ու այդ ուղևորի համար, այլ բոլորիս մոտոցիկլավարների։ Ես ուղղակիորեն նմանատիպ իրավիճակների, որ առնչվում եմ, անկախ ինձնից ես ուզում եմ միջամտեմ, որովհետև դա բոլորիս անունն է, դա բոլորիս պատիվն է, ու եթե աստված մի արածեմ մոտոցիկլավարը և մոտոցիկլավարի մեղավորությամբ վթարա տեղ ունենում, բոլորիս նույն արշինով են չափում։ Այսինքն այսօր մարդիկ շատ անգամ չեն գիտակցում, որ կան նաև իրավագիտակից մոտոցիկլավարներ։ Ես հաճախակի դեպքեր եմ առնչում, երբ որ պատահական մարդիկ ու հատկապես դա տեղի ունենում մեր լեզվով ասած պրոսպեկտում Աշտոցի Պողոտայի վրա, մոտենում ու ասում են ու խնդրում են, որպեսզի երեկոները չանհանգստացնենք իրենց անդորը։ Ես բացատրում եմ, որ կան նաև մեքենավարողների մեջ հիմարներ, ինչպես նաև մոտոցիկլի վարողների մեջ հիմարներ։ Դրա համար ես նաև վստահ եմ, որ նոր ավտոմոտո ֆեդերացիան, որը որ այս ամեն ինչը կազմակերպում է, ինքը ձեռնամուխ կլինի նաև այդ հարցի ոնց որ լուծմանը, որովհետև մենք էլ բարբերաբար հավաքներ ենք կազմակերպում, բարբերաբար խորհրդատվություններ ենք տալիս մոտոցիկլ վարողներին, որպեսզի եւ համագործակցենք ճանապարհային ոստիկանության հետ, որպեսզի եւ բավականաչափ գիտելիքներ ունենան այս տեխնիկան վարելիս ու բոլորից անվան հետ չխաղան, երեկոները չանհանգստացնեն մարդկանց, այսինքն 12-ից հետո մինչեւ 12-ը ոնց ուզում են թող վարեն այս մոտոցիկլետը անվտանգության կանոնները պահպանելով, բայց 12-ից հետո կատեգորիկ բոլորին հորդորում եմ, որպեսզի այդ սպորտային խլացուցիչների ձայնով մարդկանց անդորը չխանգարեն։ Դե հիմա պատմիր, թե ինչ ես ավելացրել, ինչպես դու ասացիր, ըստ ճաշակի են, հա, փոփոխության ենթարկում, դու ինչ ես արել։ Մոտոցիկլետը նախ ասեմ, որ գնել եմ մի շատ լավ մարդուց, որը որ հանդիսանում էր
Միացյալ Նահանգների Պաշտպանության բանակի գնդապետ ու այնտեղ նմանատիպ մոտոցիկլետներ սկսում եմ վարել, այսինքն ժամանակ եւ հնարավորություն են ունենում վարելու այն մարդիկ, ովքեր արդեն գնում են թոշակի սովորաբար, 45 եւ ավել տարիքի մարդիկ։ Շատ-շատ լավ էր պահել մոտոցիկլետը, այնպես որ գործարանայինից առհասարակ չէր տարբերվում, չնայած որ ինքը նոր չէր, օգտագործած էր։ Կարելի ասել, թե հիմնականում ստոկային վիճակում էր, այսինքն գործարանային վիճակում էր, բայց ելեմ կրկնում, շատ լավ վիճակում, ավելացված են հայլիները Կուրյակին ֆիրմայի, ինքը շատ լավ հայտնի ոնց որ արտադրողա aftermarket պարագաների մոտոցիկլետների համար։ Ավելացվածը էս պաշտպանիչ, մեր խոսակցական լեզվով մենք ասում ենք դուգա, բայց չգիտեմ գրական ոնց կլինի, ավելացվածը էս ոտնակները, որը որ իրականում երկար ճանապարհ գնալու համար շատ հարմարավետ են, սա նույնպես փոխված է, ավելի ամուրադրված ու Կուրյակին, էս ամեն ինչը խրոմ ու ուզում եմ ասել, որ ինքը ամենաբարձր որակի արտադրությունը։ Գործարանային վիճակում այս ամեն ինչը էմալապատ էր, իսկ ես փոխել եմ, դարձրել եմ խրոմապատ, ինքը ամենաբարձր որակի խրոմա, երբեք չի տակությունից գույն չի փոխում ու նման բաներ, սա նույնպես փոխված է, սա փոխված չի, սա գործարանայինն է, ամորտիզատորները նույնպես փոխված են, մոտոցիկլետը կարդանային է ու կարդանի պատյանը նույնպես փոխված է խրոմապատ, պայուսակները, նաև նստատեղը մանգուստ ֆիրմայի է, նույնպես փոխված են, ամենաբարձր որակի կարելի է ասել, խլացուցիչները փոխված են, երկուսն էլ կոբրա ֆիրմայի, շատ հարուստ հաճելի ձայն են ապահովում, երևի արդեն լսած կլինեն մեր հեռուստադիտողները, սրանք նույնպես ամբողջական էս խրոմը փոխված է, սա օդի ֆիլտրն է, օդի ֆիլտրը նույնպես փոխված է, տյունինգային սպորտային ֆիլտրան ներսում դրված։ Արգելակման համակարգը դիսկային է, ինչպես դիմացի արգելակները, նաև հետևի արգելակները ու շատ լավ, ամուր ու սպորտային ֆիրմայի, ինքս եմ ավելացրել, նաև սա է փոխված, այսինքն սա ետևի արգելակն է, երբ որ ոտքով տորնուզ ես տալիս, սա նույնպես փոխված է, այսինքն այն ինչը որ խրոմապատ է, կարելի ասել բացարձակ մեծամասնությունը ավելացված է։ Կարծես այստեղ էլ սաներ ունես, հա? Սենսեյը մնում է սենսեյ։ Շենքից մոտ 4 երեխա ունեմ, որ մեզ մոտ են հաճախում ինքնապաշտպանություն սովորելու։ Բայց հա, հաճախակի կլսես, որ տենց սենսեյ, նույնիսկ անծանոթ երեխաները կամ ընկեր սարքից շատ ողջունելի է ու պարտավորեցնող իրականում, որովհետև երեխաներին փորձես փոխանցում, երեխաներին գիտելիքներս փոխանցում ու պատասխանատու ես նրանց նաև ապագայի համար, որովհետև ծնողը քեզ մոտ բերելով որոշակի հույսեր է կապում արդեն իսկ քեզ հետ ու իրականում, եթե տարիներ առաջ, որ մարշչական գործունեությամբ չէի զբաղվում, երբեմն ինչ որ չափով շատ քիչ ինձ ինչ որ ավելորդություն կարող էի թույլ տալ, չգիտեմ, ինչ որ հասարակական վայրում թեկուզ ավելի բարձր ծիծաղել կամ նմանատիպ ինչ-որ մի բան, հիմա դու նկատում ես ու հասկանում ես, որ ամեն քայլափոխի քեզ կարող է քո սանը տեսնել ու քեզից օրինակ վերցնել, դրա համար շատ պարտավորեսնողը պետք է միշտ լինես նաչիկում, միշտ լինես գոն ու փորձես լավագույնս ելնել երեխաների մեջ։ Ես հիմա կխնդրեի, որպեսզի դու ներկայացնեիր քո մյուս տրանսպորտային միջոցը, ավտոմեքենան, եւ մենք մի փոքր երթևեկենք միասին։ Սիրով, BMW, ինչպես նրա ճիշտ անվանումն է, կամ հայերեն ասած BMW 7-րդ դասի 750 X-Drive, ինքը գերմանական մեքենա է, նախատեսված է հիմնականում մեր ռեգիոնների համար վարելու, 4 տանող է ու ձմբրանը շատ հարմարավետ է իրանով երթևեկել, եթե ունես համապատասխան իհարկե անվադող էր, որովհետև միշտ դու ունես, իհարկե միշտ խորհուրդ եմ տալիս ձմբրանը երթևեկել միայն ձմեռային անվադողերով,
Ինքը ունի հետաքրքիր գույն, գորշ մետալիկ, կարելի ասել քաղաքում երկրորդ է, այսպեսին չեմ հանդիպել։ Երկրորդ տարին է, որ արդեն վարում եմ այս մեքենան, այսինքն չի լրացել երկրորդ տարին, բայց նախատեսում եմ եւս 1 տարի առնվազն իր ժամանակ անցկացնել, ասես ճակերտավոր ասված։ Ինչ շարժիչ է թաքնված կապոտի տակ։ 4.4 բիտուրբո, բայց իրեն անվանում են 5.0 շարժիչ, այսինքն 5 լիտրանոց ծավալով շարժիչը, որը որ իր բազային գործարանային հզորությունը 400 ձիաուժը, մի փոքր տղաները աշխատել են շարժիչի վրա, չիպ տյունինգ արված, ու մեքենան ունի մոտավորապես մոտ 500 ձիաուժի կարգի հզորություն է պայծառությամբ։ Որ մագնիշից է սկսել։ Առաջին մեքենաս եղել է VAZ-2106 մագնիշի մեքենա, որը որ շատ էի սիրում, ու իրականում շատ լավ մեքենա էր, հենց դպրոցական եմ, որ արդեն ավարտում ես ուսանող ես դառնում, այդ պիրիոդում եմ քշել, շատ մատչելի, ու իհարկե երբեմն որ փչանում էր, ձերքերս քշտում էի ու սկսում էի աշխատել այդ մեքենայի վրա, այսինքն պատկերացում որոշակի չափով ունեմ, ճանապարհին սովետական մեքենա, կարելի ասել չեմ մնա, սրանք մի քիչ արդեն հայերեն լավ խոսքա, մուխանատ մեքենաներ են, սրանք որ փչացան, պետք է զանգես էվակուատորը գա տանի։ Just remember till you're home again, you belong to me. Մանե, ջերմացնող բուրմունք, Պրոշյանի կոնյակի գործարան։ Միայն Hyundai X-Tier-ի հետ ձեր մեքենայի շարժիչը կբացահայտվի իր հնարավորությունների ողջ հզորությամբ։ X-Tier-ի հետ հաղթահարելի են բոլոր անանցանելի ճանապարհները, թե ամռան դապին և թե սաստիկ սրտին։ Պրեմիում կարգի յուղ, համատեղ ստեղծված Hyundai և Shell-ի առաջադեմ տեխնոլոգիաներով։ X-Tier յուղեր Hyundai-ից։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում՝ Mosesco SPA։ Սարգիս, կներկայացնես քո փաստաթղթերը, վարորդական իրավունքը եւ մեքենայի տեղանձնագիրը։ Սիրով։ Սա տեղանձնագիրն է, սա վարորդական իրավունք։ Սա էլ մոտոյի տեղանձնագիրն է։ Սարգիս, ինչպես է կոչվում այս թաղամասը եւ որ փողոց ենք դուրս գալիս այժմ։ Տաղամասը կոչվում է Աջեպնյակ, դուրս եկանք Շինարարներ փողոց։ Երկար ժամանակ ես անցկացնում մեքենայի մեջ։ Իրականում կախված է այդ օրվա աշխատանքի բնույթից, եթե մենք գնում ենք, ասենք թե ինչ-որ վերապատրաստման դասընթացներ անցկացնել մարզերում, իհարկե պատահում է, որ երկար ենք վարում մեքենան, բայց սովորաբար գնում եմ աշխատանքի, մոտավորապես մի քանի դասաժամ լեկցիա, հատուկ մարտավարություն կամ ֆիզիկական ուժի գործադրում կամ իրավագիտություն, որից հետո հիմնականում լինում եմ մարզադահլիճում եւ երեկոյան արդեն ուշ կրկին մեքենայով։ Իսկ ինչպես քեզ կբնութագրես իբրև վարորդ։ Առաջի 3 տարին մի ուրիշ ձև, հետո մի 5 տարի ուրիշ ձև։ Հիմա այս պայմանությամբ ինձ թվում է, ես բավականին սառնասիրտ եմ ու առասարակ չեմ սիրում արագություն քաղաքային պայմաններում, 60-70 կիլոմետր ժամ արագությունը իմ համար այդ ինչ թվում է մաքսիմումն է։ Հիմա այս պայմանությամբ 41 կիլոմետր ժամ ենք ընթանում
ու այս մեքենայի այն եմ սիրում, որ ինքը քեզ չի ստիպում ամեն անգամ հայացքդ կտրես ճանապարից ու նայես հայերեն ասած էլի շիթոք պրիբորին, ինչի, որովհետև ինքը ունի այստեղ ողջ ամեն ցուցիչները, ցույց է տալիս ապակուն, դիմապակուն, ինքն հանգիստ կարող ես վարել մեքենան ու նայել ինչ արագությամբ ես գնում, կամ յուղի, կամ չգիտեմ ջրի տաքություն եւ այլն եւ այլն։ Ասացիր սառնասիրտ վարորդ ես, այնուամենայնիվ քեզ հնարավոր է հունից հանել երթևեկության մեջ։ Այո, իհարկե, հունից կարող եմ դուրս գալ, բայց ավելորդություններ ինձ երբեք թույլ չեմ տալիս, առավելագույնը, որ դա կարա լինի մի քանի բացասական արտահայտություն կոնկրետ իրավախախտի նկատմամբ, բայց իհարկե այդ ամեն ինչը նաև հիմնավորված, որովհետև չեմ սիրում, երբ որ մարդիկ անհարկի իրենց շահը գերադասում են մյուսից։ Ինձ թվում է մեր քաղաքում հաճախակ ենք հանդիպում նման դեպքերի, երբ որ մարդիկ մտածում են, որ իրենք ավելի կարևոր են, քան հասարակության մյուս անդամները, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում դա էլ կփոխվի։ It was a night, ooh, what a night it was, it really was such a night. The moon was bright, oh how bright it was, it really was. Այդ եկանք Նարդոսի 75, որտեղ գտնվում է Մոսեսկո ընկերությունը, որպիսի վերցնենք մեր նվերը։ I had to fall in love. Oh, it was a kiss. Ooh, what a kiss it was. It really was such a kiss. Oh, how she could kiss. Oh, what a kiss it was. It really was such a kiss. Just the thought of her lips. Ողջույն. Բարև ձեզ. Ծանոթացեք։ Սարգսեվո։ Աջելի։ Մեր այսօրվա հյուրը Սարգիս Բազենյանը, ես կխնդրեի, որպեսի իր ավտոմեքենայի համար վազքին համապատասխան յուղ տրամադրեք։ Քանի որ վազքը գերազանցում է 100 000 կիլոմետրը, մենք առաջարկենք Valvoline ֆիրմայի մեր MaxLife տեսակի յուղը 1040։ Երցիկներից խուսափելու համար Մոսեսկո ընկերությունը պիտակավորելու է իր բոլոր ապրանքանիշերը։ Այս ժապավենը փոկելուց հետո երկրորդ անգամյա օգտագործման ենթակա չէ, քանի որ այստեղ ամրացնելուց հետո երկրորդ անգամ գրվում է, որ օգտագործված է։ Այս յուղը Մոսեսկո ընկերության կողմից նվիրում ենք ձեզ ձեր մեքենայի համար։ Անփորձանք երթևեկեք։ Շնորհակալ եմ։ Շատ։ Անպայման կօգտագործեմ։ It was a night. Ooh, what a night it was. It really was such a night. The moon was bright. Oh, how bright it was. It really was such a night. The night was alive with stars above. She kissed me. Սա իմ սպորտային հագուստն է, որը որ ամեն պարապմունքի գալուց բերում եմ։ Նու արևապաշտպան հողագիչ երևի, սա Դաժձևիկ է, այսինքն Անդրևանոց, չէ, Անդրևիկ, հայերեն ոնց է ճիշտ։ Հավելյալ համազգես կրամագայի, որը որ միշտ կա, սաղավարտներ եւ մարչական լապաներ, որը որ դրսի պարապմունքների համար հաճախ օգտագործում ենք։ Դե միասին գնանք անվտանգության միջազգային հատուկ ակադեմիա, որտեղ պարապմունք պետք է անցկացնեմ ու փոքրիկ էքսկուրս կկազմակերպենք հատուկ ձեզ համար։ Հիմա այս պայդությամբ կուզեմ առանձնացնեմ այս երկու դիպլոմները, սա կիկբոքսինգի աշխարհի առաջնության հաղթող եմ ճանաչվել, առաջին տեղ եմ գրավել, եւ մրցումները տեղի են ունեցել Հունաստանում, եւ այս Լավոր թվականին 2007-ին կարծեմ, սա 2007 թվականին էր այո, աշխարհի չեմպիոն։ Ես մի քանի անգամ եմ դարձել, դրա համար ըստ թիվը չհիշում, սա որ մեկն է։ Այս մեկը նույն թվականին, 2007 թվականին նաև դարձել եմ Եվրոպայի չեմպիոն կիկբոքսինգի, կիկբոքսինգ մարզաձևով։ Սա իմ ուջուր ժամանակվա, տեսեք, 98 թվականին է այս դիպլոմը ինձ տրվել, մոտ 20 տարի առաջ,
ամենաարագընթացը, առաջնությունում ամենաարագընթաց հաղթանակի համար։ Երբ ասացին մարդ, այսօրվա պես հիշում եմ, հակառակորդս վազեց, որ հարվածի, օդի մեջ պտույտով հարված կատարեցի ու տենց նոկաուտի ենթարկվեց, երևի երկու վարկյան կամ մեկ վարկյան տեղ ունեցավ էլ այդ մարդը, դրա համար առանձին նշել են, սա ուշուսանդայի արդեն պատվոգիր է։ Ու նաև այստեղ կան 5 սպորտաձևերից պատվոգրեր, ուշուսանդայից, կիկբոքսինգից, թայբոքսինգից, կարատեից, բռնցքամարտից եւ այլն։ Բոլոր դիպլոմները առաջին տեղ են, միայն ես երբևէ պարտություն չեմ ունեցել ոչ մի սպորտաձևում։ Ես գիտեմ, որ այժմ դու պատրաստվում ես մասնակցել Նյու Յորքում, պետք է տեղի ունենա աշխարհի գոտու առաջնություն, այսինքն պրոֆեսիոնալ մենամարտ։ Ես ինձ իմ ծննդյան կապակցությամբ ուզում եմ նվերանել ու 10 տարի դադարից հետո կրկին դառնալ աշխարհի չեմպիոն։ Այս տարի սպասեք դեկտեմբերի վերջում Նյու Յորք քաղաքում տեղի ունենալու կիկբոքսինգի կամ եկ ձևաչափով աշխարհի առաջնություն, որտեղ Հայաստանը ներկայացնելու եմ ես։ Հաղթանակ միայն։ Ուրիշ տարբերակ չեմ դիտարկում, շնորհակալ եմ։ Այժմ գտնվում ենք անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայում, կարճ մեզ գիտեն որպես SIAS ակադեմիա, այսինքն Special International Academy of Safety։ Մենք հիմա գտնվում ենք ակադեմիայի մեծ մարզադահլիճում, որտեղ որ մարզվում ենք Krav Maga ինքնապաշտպանության եւ ձեռնամարտի համակարգով։ Այս պայմանությամբ մարզիչներն են անցկացնում մարզումը, Հրանտ Քոթանջյանը եւ Մայիս Ներսեսյանը։ Տղաները շատ պատրաստված կադրեր են ու Հրանտ Քոթանջյանի հետ հաճախակի նաև մեկնում ենք արտասահման, հանդես է գալիս որպես իմ երկրորդ ձեռք, ասենց ասած։ Մենք այս process-ը կոչում ենք կենթանական, այսինքն կենթանակերպ, կենթանիների նմանվող շարժումներ են, որը որ զարգացնում է մկանային ողջ համակարգը, նաև մկանի դիմադրողականություն, որը որ շատ կարևոր է իրականում եւ փողոցում եւ առասարակ կյանքում։ Եթե նկատում եք, մարզադալիճը նմանը չունեցող մարզադալիճ է հանրապետությունում, ինքը 650 քառակուսի մետր տարածք է զբաղեցնում, առաստաղները 10 մետր բարձրությամբ, ունենք առանձին հարվածային հատված, ունենք ջուդոյի պրոֆեսիոնալ մրցակգորգ, 13 մետրը 13-ի վրա, ունենք այստեղ մարզասարքեր, ունենք խոչընդոտների հաղթարման ուղի, որը սկսվում է այստեղից, անցնում է, գալիս բարձանում է սկալադրոմը, տեսեք, որը որ ունի 4 դժվարություն, ամենահեշտը բոլոր գույներով բարձրանալն է, իսկ ամենադժվարը միայն կարմիր գույներով, ամեն քառակուսի մետրի վրա մի հատ կարմիր բռնակ անդամենը, հետո կախվեց, 3 դժվարություններից մեկով իջավ, 12 մետր գնալուց հետո մտավ ռինգ, որտեղ իրեն 3 հոգի մարդ է սպասում։ Եթե 3 րոպե դիմացավ եւ 3 կետով չկպավ գետնին, դառնում է ակադեմիայի ակումբի ոսկե անդամ։ Այդ նշանակում է, որ մենք իրան շատ ուժեղ հարգում ենք, լավ ընկերներ ենք իրան դառնում եւ այլն եւ այլն։ Քանի տարի է գործում է ակադեմիան։ Անվտանգության ակադեմիան գործում է արդեն 8, նաեւ 9 տարի, 9-րդ տարին կլրանա ու Krav Maga Հայաստանի Ֆեդերացիան արդեն 5-րդ տարին է, որ Անվտանգության Ակադեմիայի հովանուտակ գործում է ու մենք կատարում ենք այս բարի գործը, սովորեցնում ենք մեր ժողովրդին իրավաչափ ինքնապաշտպանվել, որտեղ կրկին եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ կռվելը եւ ինքնապաշտպանվելը դրանք լրիվ տարբեր բաներ են։ We'll be right back.
ամեն դեպքում բոլորի ցանկանում եմ լինել առողջ եւ պաշտպանված, հա, փորձանքից հեռու, բայց եթե փորձանքին ենք առերեսվել, ուրեմն միանշանակ պետք է իմանանք ինչ անենք, որտեվ այսօր կարա մարդ լինի ուժեղ, կարա լինի մարտարվեստի, հա, նույնիսկ վարպետ, բայց չկարողանա ինքնապաշտպանվի, այ կռվի բռնվի, բռնկվի այդ մարդու հետ, եւ դրանից հետո նաեւ դառնա ինքը ագրեսոր։ Այսօր շատ մարտարվեստի խմբակներում սովորեցնում են մարդ ծեծել, բայց չեն սովորեցնում ինքնապաշտպանվել, որտեղ ինքնապաշտպանվել բառը ինքնին արդեն իրավական հասկացողություն է։ Ավանդույթը չխախտելով ուզում եմ Պրոշյանի կոնյակի գործարանի կողմից քեզ Շիրազ կոնյակը տալ, բայց այն սովորական շիշ չէ, անակնկալով է, ինչպես տեսնում ես։ Նկատեցի ու շատ ոգևորվել եմ։ Ես անկեղծ ասած այս տարիների ընթացքում արդեն 16.5 տարի է Մագավտոն եթերում է, առաջին անգամ է, որ մեկ շշի վրա երկու մագա լինի, Կրավ Մագա և Մագավտո։ Գերազանց, ու ամենա հետաքրքիր այն պահն է, որ հենց այսպես բռնացրել եք, Կրավ Մագա Արմենիան, դա մեր ֆեդերացիայի անվանումն է, և իհարկե Մագավտոն, որը որ ավելի երկար պատմություն ունի, քան այսօրվա մեր շրջանավարտներից շատերը։ Շնորհակալ եմ նվերի համար, նաև վերաբերմունքի։ Ես հուսով եմ, որ մեր համագործակցությունը Կրավ Մագա Արմենիայի և Մագավտո շոուի դեռ երկար է շարունակվելու։ Հայաստանի մարտարվեստների և Կրավ Մագայի ազգային ֆեդերացիան սեմինար մարզում է անցկացնում անվտանգություն մեքենայում թեմայով։ Ֆեդերացիայի փոխնախագահ Սարգիս Բազինյանը բացատրում և ցուցադրում է հարձակումներից, առևանգումներից և այլ արտակարգ իրավիճակներում պաշտպանվելու և համարժեք պատասխան տալու հնարքները։ Մենք էլ շատ հավանել ենք և սիրել ենք ձեր ֆեդերացիայի բոլոր անդամներին, ու վստահ եմ, որ շատ շուտով հետաքրքիր միջոցառում կկազմակերպենք երկու ֆեդերացիաներով, ու ձեզ կհրավիրենք մեզ մոտ մարզումների։ Մեծ սիրով։ Եվս մեկ անգամ շնորհակալություն և անվտանգ երթևեկություն։ Շատ շնորհակալ եմ բոլորիս։ Մանե, ջերմացնող բուրմունք, Պրոշյանի կոնյակի գործարան։ Exterior յուղեր Hyundai-ից, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Mosesco SPA։ Կոնյակ Շիրազ, չկա աշխարհում մի շունչ կենդանի, որ գերին չլինի սիրո զնդանի։ Միայն Hyundai Exterior-ի հետ ձեր մեքենայի շարժիչը կբացահայտվի իր հնարավորությունների ողջ հզորությամբ։ Exterior-ի հետ հաղթահարելի են բոլոր անանցանելի ճանապարհները, թե ամռան դապին և թե սաստիկ սրտին։ Պրեմիում կարգի յուղ, համատեղ ստեղծված Hyundai-ի և Shell-ի առաջադեմ տեխնոլոգիաներով։ Exterior յուղեր Hyundai-ից, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Mosesco SPA։